Թուրքիայի նման պետության հետ մենք պետք է փորձենք, այո, այդ պետությունը բացարձակ բարյացակամ չի տրամադրված Հայաստանի նկատմամբ եւ այլն, մենք դա շատ լավ հասկանում ենք, շատ լավ գիտենք, էլ չեմ ասում պատմական փորձառությունը, բայց պետք է մենք կարողանանք այդ պետության հետ որոշակի նորմալ հարաբերություններ, ես ուզում եմ ընդգծեմ, խոսքը գնում է միայն նորմալ դիվանագիտական հարաբերությունների մասին ունենալ եւ այդպիսով մենք հնարավորություն կունենանք որոշակի առումով մեր մեկուսացումը տարածաշրջանում եւ աշխարհում որոշակի առումով մեղմելու։ Դա կարևոր է մեզ համար։ Իհարկե, Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը, սահմանի բացումը ունի նաև իր ռիսկերը Հայաստանի համար։ Մենք բոլորս շատ լավ դա հասկանում ենք, բայց պետք է կարողանանք մենք այդ ռիսկերը կառավարենք եւ տնտեսական առումով այն առավելությունները, որ մենք կստանանք, օգտագործենք ի շահ մեր պետականության։